Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, ձեր բարեկամների հետ, բարձր դասանիների երեխաների և դպրոցական բարձր դասանի և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է տրամաբանելու ու վերլուծելու ունակություն։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը Հայաստանն է։ Եվ իմ հաղորդումները միշտ կազմում եմ պրո հայկական թեմաներով։ Այո, պրո, հատուկ հայկական թեմաներով։ Ինչ չի հետաքրքրում, ով է, ինչ է, որտեղի տղայա, ինչ պոստ ունի, ում բարեկամնա։ Իմ համար ամենակարևոր ինքը հայ լինի, հայ չեղավ, պաշտպանեց Թուրքին, կամ թուրքականը, կամ հակահայկականը, իմ համար մեկ թշնամ է հանդիսան։ Սկսենք ամենաառաջինը։ Ուրեմն, սկսեմ այսօր ամենաառաջինը, նախ թեմաները կրկին անգամ բավական շատ է, Հայաստան ներքին, Հայաստան արտաքին, արտաքին հարևաններ և պատմական ակնարկը։ Առաջինը կսկսեմ թեմաներից։ Ես միշտ խոսել եմ ու անընդհատ խոսելու եմ Հայաստանում կործանված արվեստի մասին, որ արվեստագետ չկա, հազարից մեկն է։ Նախ արվեստագետը միշտ որպես ամենագրագետ, ամենազգային դեմք միշտ ինքն է հանդես գալիս ազգի համար։ Իսկ այսօր Հայաստանում մենք արվեստագետ չունենք, որը դուրս գա ազգի համար։ Միլիոնից մեկն է խոսում այդ մասին։ Էլ չեմ ասում սերիալային թափթփուկներ, որոնք իրանց դրել են իրանց երազասների տեղը։ Մի երկու հատ ռաբիս սերիալում սուտի ձևակերպելով արա հորս մորս սարև սուտի գողականներ իրենց կյանքի մեջ մնացել է, որ իրենք այդ աշխարհում են։ Իհարկե բոլոր իրական քրեական մարդկանց կողմից ծիծաղի են ենթարկվում, բնականաբար, որովհետև ընդհանրապես չեն համապատասխանում իրենց պահվածքին, էլ չասեմ ֆիլմերի մեջ նրանց կերպարները, նրանց ձևերը, նրանց լեզվի խաղը, թափած ատամներով միլիոնատերեր, ով ատես է, որտեղից են ծերանոց վերցնում, ինչև է, այսօր աչքիս ընկավ սերիալային հովոյի հարություն, ինչ աներ, ոբշեմ են, թորիկի մեջ, որ ծեծա ուտում, որպես հասարակաստուն գնացած մսավաճարի աշակերտ, հարությունը հովոն, այսինքն որոգայթի հովոն, որը տենց է իրան մնաց գողագանից չի դուրս գալիս, հազար ձևի սուրբա խաղում, եսի մովա խաղում, կապիկ և իրա հետ միատ են, որ քոր խաղում էր, գորի ֆիլմերի մեջ էլ խաղում, եսի մով, ռաբիս երկի տակ պարում են ու գցում են էջ, հայ բալա, ճան բալա, այսենց, ռաբիս երկի տակ, ես նշում եմ, որ լսրասն եք, լրիվ Թուրքի կուլտուրա ներկայացնող, բնականաբար մի երկու հոգի կան սենց ուղեղները, դե իրանց ուղեղների մեջ էլ հայ բալա, գրել են ինչ աղը ուրախանում են, այդ մարդիկ մի անգամից հեռանում են, հայտնվում են մի հատ Ալավերդուց, Երևան եկած, 220 կիլո, խոհանոցի ամբողջ ճեղածը կերած մի խոհարար Գրիշա Անտինյան և փորձվա ինձ հակադարձի, թե կներեք ձեր ասածը հիմարությունը ինչի Գերմանիայում, որ գնում են հարսանիկ Բեթովեն են, պարը։ Ուրեմն միամիտ Նյուրնբերգ հասած ու 172-220 կիլանոց քաշով կույսերի եկեղեցու վրա նկարված ոչ կույս Գրիշա Անտինյան։ Դու ով ես դարել, որ փորձես հիմարություն ասել ռաբիս թուրքական կլկլի տակ երկած իմ կծած խոսքին։ Գրիշա Անտինյան, լինես Ալավերդի, լինես Երևան, որտեղսման լինես, դես կփխիտ ինչ կբերեմ, անես կանեմ, որ այդ որտեները դու աշխատում ես ու բնական է երևում, որ չես աշխատում, ավելի շատ խոհանոցին է Եմեն ես տալիս, նայի քեզ չափիտ մեջ պահի։ Ուրեմն թուրքական այպալա, այպալայի տակ բարելը նշանկումա տիպիկ հայկական, իսկ դու երբ ես եղել գերմանական հարսանիքին, որ տեսել ես Բեթովենի տակ բարող կա թե չէ, թե որ Նյուրնբերգ միամիտ անձրևին եկե կենտրոնում նկարվել ես այդ 800 կիլանոցդ քաշով, ոնց որ բեմի վրայի բանը լնես, չխոլը լնես, տանգի չխոլ, դրանով ես ներկայանում։ Սրա նման հիմարներն են, որ հասնում են ստեղ, ու դրա համար էլ Նիկոլա Մերը երևում է երևի վիճակից, Սետրակի հետ մեր երկու տեղ են խոհանոցի Սետրակի մոնումենտի նկարվելը, դիտի ինքը երազանքի տղայա։ Ուրեմն ցանկացած մարդ ուզում է լինի որոգայթի հովո, ուզում է լինի հովոյի պապան, ուզում է լինի հարատ տերասան, ով որ թուրքականի տակ բարի, իմ համար թուրքա, ու նրանց պաշտպանող
խորովածը 2-ը նես, 1-ը զալ, ուղարկող 220 կիլանոց պովրներ ու նման կենթանիներ։ Թքել եմ բոլորիդ վրա։ Եթե հայը պետք է բարի թուրքի մուղամի տակ, ուրեմն ինքը հայ չի։ Իմ համար թուրքի լամուկա։ Մանավանդ որ սուտի դերասան ու փնթի պահվածքով։ Մարդիկ մի անգամ որոգայթ են խաղացել, դերից չեն էլ է 40 տարի իրաց գողականի տեղ եք պահոմարա։ Գնացեք նստեք մի հատ ձեր փնթի վիճակով մի 20-30 տարի, գոնե վրեքդ այդ փոշինգա, այն խոսքն ա, որ ասում արա վրդ գողի փոշիա դրե հելելես բանս խաղում։ Ուրեմն թուրքի լամուկներ բոլորի հետ են։ Նախ արվեշ չունենք, թուրքի լամուկություն, հա կինոների մեջ ռաբիզու քյարթու, ձեր պավածկով ռաբիզու քյարթու, լեզուներով արվամոլի խաղեր ցույց տվող, ել չասեմ խոսալով պավածկով, որ դուք ձերը կարը։ Մեկդ գնացես սաման կանգնել եք, ով այդքան քեզ գողի տեղը տնում, կամ են կողքի դեդ խամաճի գլագոդ լուկուտը, 44 օրյային ուր էիք դուք։ Հա 93-ին ուր էիք դուք արա։ Պատվալներում պահկված, ոնց որ կինոյի մեջ դեր եք խաղում։ Համբալների տես, կամ էս 220 կիլանոց բանը մթերում հանձնելու կենթանի, դու ուր էիր ընդհանրապես 44 օրյայի։ Շուշուտ զինվորի գրկած սանուտներն ես անում։ Սրանից հետո իմեջի տակ ով փորձվել է հանգարց թուրքի պաշտպանի կալկլոց, կթաղեմ ուղիղ եթերում։ Ոտները կթողեմ հողից դուս, գլուխը ջանով կթաղեմ, ոտներս էս դուս կմնա երկու ոտը։ Համբալներ։ Անցնենք մյուս համբալների խմբավորմանը։ Հայաստանի աղքը ասում է, որ Հայաստանը հաղթանակ ունի, փաստորեն Նիկոլի Սաստավը արվամոլ, ինչպես աղքի վրա բոլորն են ասում արվամոլ, այս Գրիգորյան Արմենը ասում է, Հայաստանը հաղթանակ ունի, լավ շատի լսեք, պատերազմից հետո Հայաստանը հաղթանակով ձերքաբերի անկախություն։ Արմեն Գրիգորյանըս ինչ ես, զգուշ եղի չափիտ մեջ, մի օր այդ քո խոսացածը, չնայած դու կուզես, որ հաստ երան դառնա, չէ, որ մցնեն համապատասխան տեղդ, կդարձնեն փշոտ ոզնիներ, զգուշ մնա։ Ոնց թե Հայաստանը պատերազմի պարտությունից հետո ունեցել է մեծ հաղթանակ, որ անկախացել է։ Սենց այլասերվածներ որտեղ կայ մարդ։ Ասենք հաջորդ այլասերվածը, ուրեմն քեզ ասել եմ, Արսեն Թորոսյան, ինչքան դու բացվես, այնքան քո կախարանը շատացնելու ես։ Դու սպանել ես Հայաստանի 30,000-ից ավելի քաղաքացի։ Դու ներմուծել ես Հայաստանում հատուկ վիրուս, լվիկի հիվանդանոցի միջոցով։ Դու Հայաստանի ժողովրդին ոչ միայն կորոնա, այլև շատ թունավոր նյութեր, հակա հայկական նյութեր, որը դու ես վերահսկում, ներմուծել ես ոչ միայն երեխաներին, բանակ, գաղութներ եւ այլն։ Դու այսօր կանգնես, ասում ես, ինչքան եկեղեցին Հայաստանի թույլ է, այնքան պետություն ուժեղ է։ Ուրեմն Թորոսյան Արսեն, այդ որ դու նիհարել ես, դու գիտես ինչ ես նիհարել, որտեվ քո ամբողջ էս բազարը Հայաստանի Նիկոլից հետո քո վսով, դու լավ գիտես։ Դրա համար հիմա այդ գորգռոցիդ համար զգուշ եղի, ընտանիքիդ հետ մեկտեղ, գիտեք էս ինչ են անելու քեզ, հիշի Վլադ Ցեպեշի Դրակուլայի ժամանակ, ինչ արեցին թուրքերի, որ Վլադ Ցեպեշը Դրակուլան հասավ Տրանսիլվանիա, ինչ արեց, 6000 թուրքի ցցի հակցրեց, նայ դու Նիկոլի ցցի հակցրել ու ծառաջինն ես լինել ընտանիքի դամը, ընտանիքի անդամներով չերևացող ես խաղում, հա չերևացող տատից խաղում ես, այսօրական բացելու եմ քո քարտերը, վերջում ասելու եմ ովես, ասել եմ չէ սախ քո վզովա, գոնե մի մեյդան ընկի անընդհատ ցույց տուրքես, ասում ա ինչքան հայկական եկեղեցին, այսինքն վատ վիճակում ա, ինքը չի ասում է հոգևորականն է, ուշադիր լսեք, չի ասում Գարեգին Բնկամիսը, ինչքան հայկական եկեղեցուն, այսինքն հավատքը վատ վիճակում ա, այնքան պետությունը ուշեղը։ Տեսնում եք ինչ սատանիստներին եկելու բան են անում, էլ չասեմ Փաշինյանի հայլասերվացությունը, որինս չի հետաքրում արդեն իր նման փնթիների ոչլոտների հետ, եւս Հայաստանի 34 տարվա իշխանավորների, որոնք մեկը մեկին լրացնում են։ Ուրեմն հայ-թուրքական սահմանում հանդիպում են անում, որ բաց է։ Եթե հայ-թուրքական սահմանի հանդիպումը բաց է, արագացրել են, որ մեկ ամսում շշուտ են Մեհեր Գրիգորյան կոչված թուրքի լամուկներ, թուրք աղբորը տասը արագացնենք սահմանները, տանք
Իմիջանոց փաստաթղթով ցույց տվեցին, որ այն որ Նիկոլա Էշեշ խոսում էր հայկական կադաստրի մեջ չկա 29743 քառակուսի կիլոմետր։ Նիկոլ Սիֆիլիստ։ Անտանիկով, քորվող ոչ լոտ։ Ես լուրջ եմ ասում, իշխանությունը փոխվավ դատական պրոցեսին ենթարկելու Հայաստանի բոլոր նշանավոր մաշկավեներոլոգները, որ 6 տարվա մեջ չկարացան սրանց մանդավաշկեքը բուժեն ընտանիքի։ Կանգնած բեմից հետև դեմ աղջիկն ու կնիկը դեմ Նիկոլը հետև։ Քորում է։ Ուրեմն դու որ ասում ես Հայաստանը կադաստրի թուղթ չունի, կադաստրով ենք բաժանում։ Փաստաթղթով հանել են որ Կիրանս գյուղում 8 հեկտար հող, որը մտնում է Հայաստանի Հանրապետության սահմանի մեջ 29743-ի մեջ 8 հեկտար կադաստրով հող տվել է Ադրբեջանին կո գծանշացով։ Պետք է անցնի Ադրբեջանին։ Այս հրա համար ի՞նչ պատասխան ես տալիս։ Ես ուզում եմ նայեմ Նայլա Սերվազ Լեննականցի բիձեկի դեմքին, որ Զեյթունում նստած ասեմ, «Ախպեր բզիցերի ձեռով չեն խփի»։ Հոպար, այդ բզիցերին քեզ են նստացնելու։ Իմացի, եկա մարտես պրոստը։ Ոչխարությունը թարգի։ 8 հեկտար տվել ես։ 8 հեկտար միայն Կիրանս գյուղից։ Ժողովուրդ, միայն Կիրանս գյուղից, ով հեկտարի հաշվարկը չգիտի, ասեմ 80000 քառակուսի մետր մենակ մեկ գյուղից Հայաստանի Հանրապետության կադաստրի տված թղթով։ Բրավո։ Լավ, արդեն խոսալս շարունակական չի գալի, որտեղ ինչքան նայում ես տարբեր կողմերից, դուրս է գալիս, որ մեկը մեկից այլա սերված են, իրար պասերով, այսքան ժամանակ եղել է, այնի գցել է նրա վրա, այնի նրա վրա, այնի նրա, հիմա ես էլ անում եմ, բայց իրժեք սարկսան, էլի ասում ես, պիտի արդարությունը, բարությունը, հավատքը փոխի։ Ահա, այդքան տարի դեղը քաշիր քիթդ։ Այդքան երախու ողնա բանը, այդ ողնածուծը վաճառեցիր։ Երիտասարդացման ցողունի համար Հայաստանի ծնված կնգատ էդ, կնգատ փախցրիր Եվրոպաները պահել ես։ Այդքանից հետո սուտ թաղում արիք տարակի փր թաղիք 5 վայրկյան հետո սկի դու ես հիշում, ոչ Սարվան ես հետում, ոչ մի տաղավարի չես հետում։ Նիկոլ Քոշունը էդի ծածկես գնաց իբր հակնիկդ մեռելա փախցրիք գնացիք։ Հիմա էլ ասում ես արդարությունը հավատքը ում հավատը։ Քթիդ քաշած տեղին, քթիդ փոխած ոսկորի տեղը տիտանին։ Ինչին հավատան։ Աղբորը 90% բիզնեսների, որ գրած է Երևան Սիթի 80%-ը Սաշիկինն է։ Թե որ դու արդարացվեցիր 400 միլիոն դրամի համար, որ դու ձեռ ես առնում։ Քո մի ամսվա չեք 20 օրվա քիթդ քաշած 400 միլիոն դրամ։ Ասում ա հավատանք, բա կանգնի ասայի լրբի տղա ես եմ բերել քեզ, այսքան եթե մեր տղ չդ մարդկություն կա, այդքան է դերասան ունես կողքդ։ Անուններով չտամ, ասում են քծեցել են ցույցի ժամանակ 4 հատ կող են ջարդ, է մեռնում է, իր 2 օր հետո դուրս են գրում։ Մի հատ բժիշկ հլը տակը գրեք, ջարդած կողով մարդան կարան 2 օրից հետո դուրս գրեն։ Խնդրում եմ մեկը տակը գրեք, ջարդած կողով մարդուն գովազդ եք անում ձեր ջրով, ջարդին կողը, ջարդին, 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 հեռու չեմ գրում, այդ Աբրահամին նայեք ձեր ջարդին կողը, ջարդին, ջարդին, 2 օր հետո գրին Աբրամը դուրս ագրվել, լրիվ նորմալ է։ Արա ջարդած կողով մարդուն ով է դուրս գրում։ Ոնց կարա ջարդած կողով մարդուն 2 օրից դուրս գրեն։ Շունչ վրած։ Տարակ են խեշտղեկին ծեցիկ խապիկ ազգայինի տակ բերթը մինչև իմի նստած են հոկտեմբերյան Չոբանկյարայի արմավիրի։ Հələ 2 հələ ինչքան 2 ամիս էլ ունեն նստելու։ Այնտեղ ու ձեռը տենց է, ոչ մեկ շանտեղ չի դնում մեր ասելով, Բագրատին է մի հատ խոսա, հե, չես իսենց պտիլ են, ինես պտիլ են, օրենքը գրել տվել են կհասնի թե չէ, գնացեք այդ մարդկանց տեսեք արա, բուկետ բերան եք բացում, որ ասվի, մանավանդ խոսալու է ստակտը, այս տակտով խոսացող մարդիկ, ընդհանրապես անտիպացիոն տակտը էդի։ Ով ասորացրեց ձեր կաղեբեի պատվալում են 30-ականների ռեժևի ու բանի, հա, բերիայի ժամանակվա սովորացրեց, որ տենց պտի խոսար։ Շող արիք ծեցին, ճարդին, ողդա ճարդել են, քանի հատ կող են ճարդը, 2 օր հետո դուրս գրին գնաց, տղել լավ է կայֆապատալու։ Այդ չեք մեկըտ մեկիտ հանդել։ Կանգրել են հիմա Սերժիկ Սարգսյան, խոսում է ստենց բաներ, Արման Սահակյանին դատակա գործ չի հասել, որտեղ կներեք, որ գողացել եմ 178 միլիոն 10 տարի առաջ դրամ,
Նորից վերը պետության վնասը վերականգնել է Գալու Սահակյանի տղուն։ Արմանին ես լավ եմ ճանաչում, Արմանն էլ ինձ։ Արման ծիծաղելու չի 178 միլիոն դրամը քո համար։ Ուրակ իմ համար շատ ծիծաղելու է, որ Արման Սահակյանը 178 միլիոն դրամի համար էր բրենք իրական գործը, գիտեք ինչի։ Դեպ 178 միլիոն դրամը Արմանի համար էդի կոպեկ չի, էդի գիտեք ինչ է։ Ցանկացած եվրոպացու համար 1 ցենտ։ Չէ, իրոք ես բան չեմ ասում, 170 դեպի բնականա, որ Սերժի վրա 400 միլիոն էին դրել, 40-30 միլիարդ թալանի հանքերի ժողովրդի թալանի վաճարկի ես Արցախ օբանի վրա, Արմանի վրա 178-ը շատ էին դրել, Արմանի վրա պետք է դնեն 6 միլիոն դրամ, Արմանն է 5 վայրկյան հետո տալ կրծներ։ 178 միլիոն դրամ ժողովուրդ։ Ծիծաղելու թիվ չեք ասում։ 250-300,000 դոլար փող է դրա Արմանի վրա, հա։ 3 մի վարքյան 4 անգամ, հա, 400-420,000։ Բա Սերժին 400 միլիոն, Արմանին էլ 178 միլիոն։ Էս են անեկդոտ եղա, որ երեխեն դասից եթում է, պետք է պատմեմ անպայման։ Դասից գնում է, տենում է ուսուցչուհին կամուրջի վրա, մի հատ տղու հետ պաշտպշվում է, վերջ, ասում է, վսյո, դասը չսովորա, վաղը ուսուցչուհին, ասում է, ինչ էլ անի, ես կարամ շանտաժանեմ։ Ուսուցչուհին ճղայնացած գալիս է, ասենք, ասում է, օրինակ, Աշոտիկ ոդքի, ասում է, հա, դասը պատմի, ասում է, չգիտեմ, չեմ սովորել, նստերկու է, հա, ասում է, ինգերես, ինչ ան, երեկ մի ամիտ գալիս էի տուն, մեկ ետենամ կամուրջի վրա, ասում է, նստի, 4, ասում է, եղավ, հաջորդ օրը էսը խելելի գնում է տուն, տեսնում է կամուրջի վրա դասատուն չկա, կամուրջի տակը տեսնում է դասատուն արդեն ոչ սիրային խաղերի արդեն վերխանելա, բան ջան, ասում է այսօր է չսովորա, հա, չսովորա, գնում է տուն, հաջորդ օրը դասատուն գայսա ջղայնացած, չի տեսը դասատուն, որ աշակերտի իրան տեսելա, երեկվա մուրը, որ չի սովորել, պետք է հանի դասատուն, հա, վրեժը հանի, որ իրան շանտաժարեց, ասում է Աշոտի կարիքա դասի պատասխանես, ասում է դասը չեմ սովորե։ Նրս դե երկուս վերջ հերիքա, ասմա ինգեր ես ինչ են ախր ցավը տանեմ, էրեկ էլի տուն էի գնում, տեսա կամուրջի վրեմ մարդ չկա, կրացա կամուրջի տակը տեսնեմ, ասմա նստի 4, իա ասմա ինգեր ես ինչ են, կամուրջի վրեն է 4, կամուրջի տակն էլ 4, հիմա նույնիս պատմությունն է, Սերժին էլ 400 միլիոն, Արման Սահակյանին էլ 178 միլիոն, կամուրջի վրեն էլ չէ, վրեն էլ 178 տակն էլ, այս ենց են անում, մարդը 10 տարի ասենք ես փող ընդունենք հանել, ա դատական գործ չեղը 10-15 տարի, 178 միլիոնը կցելա բանկ, յունի բանկը 10%-ից ավել դրամական փող է տալիս, 10 տարվա մեջ փողը եկե դզվել է, հետա տալիս, վսյո պրծա վախպեր ջան, Արման Սահակյան ոսկի տղա չի դատվել։ Է որ մեկը չենք ուզենանք, ցանկացած Հայաստանի քաղաքացի այսօր կուզենա, ես միշտ եմ ասել, 178 միլիոն դրամ, 400 միլիոն դրամ, 800 միլիոն դրամ, 40 միլիարդ դրամ, տային 10 տարի կցեր բանկը ֆրցներ, հələ չեմ ասում գործի մեջ տներ, դեբիլավարի կցեր բանկը, մի տարի հետո էթար տոկոսը հանել, կցեր բանկը փողը հետ տար։ Նույն պատմությունը Վանո Սիրադեղյանի ժամանակ էր, որ Վանո Սիրադեղյանի բարեկամը Վանալճի տերը 0%-ով վերցնում են, Վանոն բոլորին տալիս էր 0%-ով գրզոնից, 0%-ով բանկից փող են տալի, տանում իրանց գործարանում էին, ինչքան պետք է ֆրցանում էին, բերում փողը դնում էին հետ, օյակապը, եղեք դատական գործարարություն դատանին վճարում, հենա Արմանին էլ տենց ասեք, պայմանավորվեք, Արման ջան, վերցնում ես 200 միլիոն, 500 միլիոն, 5 միլիարդ ծավը տանեմ, 10 տարի հետո 5 միլիարդ բերես, խի 10 տարի առաջ վերցրած կամ 8 տարի, թեկուզ Նիկոլի գալուց, 7 տարի առաջ վերցրած 178 միլիոնն էսօր 178 միլիոնը նույն ուժ ունի։ Այ քեզ բան այ մարդ, իշքան բան ենք նայում, այնքան խելրում ենք սրանց պավածքների վրա։ Ասենք հաջորդին, արտաքին քաղաքականության մեջ կատարված գործողություններին։ Ուրեմն Մոսկվա փախած, Ադրբեջանում բոլոր հետևից վերանից եւ մնացած տեղի զսկսությունը ստուգված Վաղարշակ Հարությունյանը, որի մասին երեք խոսեցի, Վաղոն, Ալքաշ, Նիկոլի ենթական, Նիկոլի ընկեր, քանի որ Նիկոլն ա դրե, կամ Նիկոլի պապա, կամ Նիկոլի պապայի պապա, գնացել է Բելգորոդ Ռուսաստանի ցավակցելու ռուսներին,
Նիկոլ, բա ասում ես, ես Եվրոպայ եմ գնում, ռուսը մեր թշնամին է, Արմենչիկը Գրիգորյան, աղքի ասում է, բանը ռուսները օգնել են բանանելու, Արցախը հանձնելու, ռուսները մեղավոր են, բա որ մեղավոր ես, այս քանինը որտեղ տեղավոր ես, վերցրեք Վաղոյին, բերեք Հայաստան, կապեք Շամբնին, թող հաչա, կապեք տարեք մի հատ գյուղ, օրինակ չգիտեմ որ գյուղը, օրինակ տարեք Արամուս, կապեք մեկի հայաթը, թող հաչա. Բա դուք համ հայտարարում եք եւ հայտարարում եք, որ Ռուսաստանը Հայաստանի թշնամի է, Ռուսաստանը Արցախը հանձնել է, ու ձեր ժողովրդի մոտ հիմար որոշ մասաների մոտ որ ասում եմ, մեռած օբլիգացիաներ մեռել են բիձեքը, թորները վրա քարեր երկու ռս փոխել են, առուններ սխալ են գրել, դրանց մոտ հայտարարում եք, որ դուք եվրոպացի եք, ձեր վաղոն այդ թվում Բելգորոդ ցավակցելու ռուսոերի, հա՞։ Բայց ռուսները ինչի՞ չցավակցեցին Հայաստանի 7000 զոհին ու ասին գնացեք լացեք ձեր կորուստների վրա։ Բայց ռուսները ինչի՞ են սպանում հայերին դրած գլխից գնդակարում Արցախ, ինչի՞ են քո հետ մեկտեղ Գորիսի իշխանասարի կռվին զենքը պահում հայերին, որ չթողեն կռիվեղով հայերը գրակեցին նոր գնացին կեսը պայելու։ Բայց քո ռուսները ինչի՞ պայթեցրեցին թուրքերի հետ Արցախի բենզալցակայանը 350-ից 500 հոգի սպանեն։ Բայց քո ռուսները, որ ցավակցում եք, ինչի՞ Արցախը կտոր-կտորը հանձնելով եկան։ Բայց քո ռուսները, որ ուզում էին օթանավակայանը պայթեցնեն Իվանյանի, ինչի՞ ժողովրդին լցեցին ընդեվոր չպայթեն։ Բայց ռուսները բռնաբար են ցեղդ Նիկոլ ու թիմիդ բոլորին, բայց ինչի՞ է Վաղոն ընդե ափերս հելնում է ժողովուրդ ջան, ինչի՞ է Վաղոն գնացել ցավակցելու, ՆԱՏՕ-ից առաջ քայլ ես անում, սուտ դերասանություն ես, դու գիտես որ քո պատվերը բացի Պուտինից նաև Եվրոպան ա տվել, թե այդքանը չես հասկանում, թե քեզ տվում ա որ եվրոպացիք ժպտում են, նրանք պատվեր տալ չգիտեն, ուրեմն հիշեք բոլորի դիտություն, եվրոպացու ժպտի տակ նժդեհներ ասե, վախեցեք ավելի շատ եվրոպացու ժպիտից, քան թե նրա լուրջ կամ զայրացած տեսքից, որտեվ երբ որ ժպտում ա ինքը հոգու խորքում արդեն ծրագրերով հաղթել ա քեզ, դու չգիտես որ քո պատվերը տվել են M6-ին, գլուխդ կախարան են անելու, ընտանիքով թիմովդ բոլոր գիտեք բախնելու եք, M6-ի պատվերի տակ եք ու Պուտինի պրոստելը պետք է ձեզ օգտագործում են, հիմա արագ-արագ այս թղթերը արեք ու հիշեք այս խոսքը, հենց այ թուրքական սամանը բացվեց Ադրբեջանի բանակով, Բագրատ Սրբազանին բրթելու են առաջ, Նիկոլեն ծերները իջացնեն, ասեն արդ տես ինչ ես անում, ծրագրային ձև ալնելու, հիմա ասել են սուսման, ինձ թվում ա քոչենք է նրա ման տվել կամ կողքի կանգնածները, Բագրատ Սրբազան ջան, այդքան քեզ դիմում են, քլը ջանով եմ դիմում, որովհետև չեմ հասկանում ինչ ա կատարվում քո մոտ, էլեն գառնիկ մառնիկը կողքը խժխժալ են իրանց ակցենտով գեղի հետ էդ ֆրֆրում են, մի մեկ կանգնեք Սրբազանի ետևն եմ, մեկ կանգնեք, եկա հորթ ես, եկե դառել ես ազգային ժողովի դեպուտատ, հլը ձեր գյուղի բարբարով ես խոսում, պատգամավոր ա կոչվում, արձականձանից ինչով եք տարբերվում, հետո է նրան եք ծերառում, չնածելի ձեր թմի ու Սերժիկի շունիկն ա արձականձանը, մեկ կանգնեք, ասենք հաջորդ հարցին, որ ես միշտ ասել եմ ու կրկնում եմ, ես էլ էլի են մյուս չուրվան ձեր էդ Հայաստանի միակ և տոտալ վազելինի ամենամեծ սպառող Էդմոնդ Չիկ Մարուկյանի համար, որ խոսացող գլուխներն ասում են Ադրբեջանի վիճակը վատ է, այս ախոսացող գլուխները քեզ ուրիշ բան կասեն, համբերիլ դու չգիտես որ քո երեխեքդ մեղք չեն, արա այդքան ծախվելով վարի ես տալի, դու չգիտես որ երեխեքիդ կցելու են ժողովրդի ձեռը, են եք ազազած, ուրեմն Ադրբեջանը Երևանից սկսել է խոշոր թանկացումներ անել տրանսպորտի, բենզինի եւ բնականաբար մնացած տեղերը, նախ տրանսպորտի տոմսը թանկացրել է, սարքել է 115 դրամ, ես ձեզ ասում եմ կոնկրետ հայկական կուրսով որ հասկանաք, իմիջալոց Ադրբեջանում բենզինը եւ մնացած գազը բնականաբար ավելի էժան էր քան Հայաստանում, բենզինը թանկանալուց հետո դարել է 256 դրամ, այսինքն էլի բենզինն էլ է թանկացրել, բոլորը մոտավորապես 30-50 դրամ թանկացել է, դե եթե 30 դրամ բենզինն է թարկացել, ավտոմատ ամեն ինչը թանկացել է, ուրեմն երեկ ես նայեցի Բաքվի սուպերմարկետում, Արաս սուպերմարկետում մսի 1 կիլոն արժեր 13600 դրամ,
Այսօր չեմ տեսի ինչքան է, այսօր վաղը մսի կիլոն կերևակը դառնա էլի 15-16000 երևի, որտեվ բնականաբար փողը, եթե միտեղ թանգանում է մի 10-20 դրամով, ապրանքները թանգանում են կրկնակի 30-40 տոկոսներ, ոչ թե 10-20, այլ 500-700, 1500-2000 կիլոն։ Սա Ադրբեջանի, եւ դրա համար, քանի որ չի երիկում բյուջեն, երեք ասել եմ, չէ՞, սոքյարը չի կարողանում տակիցել, ես սա ասել եմ, Ադրբեջանի բյուջեն Ալիևը հրամանատվել փոփոխություն մտցնել Ադրբեջանի բյուջեի մեջ, ծախսերի մեջ, այսինքն ծախսերը շատացնել, այն որ ասում էին, օդ են ծախում։ Էդմոնչիկը լպստում էր Ալիևի ոտների տակը։ Չեմ ու Ալիևի է, որ իրանից ոչինչ չի ներկայացնում։ Անկիրթ շորի առևտուրանող, թուրքական կուրտի առևտուրանող Մոսկվայում բազարչու, ոստի զվերով։ Ալիևը բարձրացրել է բյուջեն 2.3 միլիարդով, քանի որ օդ պետք է ծախի, պատկերացնեք ծախսը 2.3 միլիարդ։ Ընդհանուր բյուջեն Ադրբեջանի, ասեմ ձեզ ինչ կանա, Ադրբեջանի բյուջեն հաստատել էին մոտ 18-20 միլիարդ, հա, 15%-ից ավել, դե բնական է, տեսեք, համ բենզինն է թանգացնում, օգուտը բնականաբար սկսում ապրանքը թանգանալ, շրջանառությունը շատանալ, եւ բյուջեի ծախսի կատարողականն է 2.3 միլիարդով ավելացնում, այսինքն ինքը հավաքելու է 18-ից 20 միլիարդ, ծախսելու է 25-ից 27 միլիարդ, հասկացաք, հիմա տեսակ սոքյարին ոնց 9.5 միլիարդը լծրեց, երեք ես այդ մասին խոսում եմ, սոքյարի 9.5 միլիարդ պարտքը վերցրել, 9.5 միլիարդ պարտքի դիմաց 10% իրենք բարձրացել, 10 չէ, շատ, տրանսպորտի բարձը բարձացել է 22%-ով, տրանսպորտի բարձը 80 քանիսեր դարել է 115, 22%-ով, բենզինը բարձացրել է 10%-ով, տրանսպորտը արդեն 22 բարձացավ, սնունդը չգիտենք ինչքան կբարձրանա, 50-ից 70%-ով, այսինքն միջին է, եթե գցենք 18 միլիարդը 40%, մարդ արդեն դուս եկա, որ սոքյարի փողահանեց մի բանը իր վրա, 18 միլիարդի 40%-ը անում է քեզ քեսից մի քիչ քիչ, ասենք անում է 8 միլիարդ փող, ասենք 8 միլիարդ, 2.3 միլիարդ է բյուջեն ավելացրած, 13, ահա, 13, այսինքն մինիմումներ եմ ես հաշվում, 13, 9.5-ը սոքյարն էլ է իրանը բրթին գնաց կորավ, էլի վրան միլիարդ, միլիարդ ու քանիս մնաց, մի միլիարդ, 2 միլիարդ է մնաց, ահա, տեսեք այս սենց են անում, սա պրիմիտիվ հաշվարկ է, ես միջինով եմ հաշվել, ապրանքներ կա մեկին 10-ը թանգանալու, ու այսօրվանից, որպեսի ժողովրդին ցույց տան, թե վայ մենք ազգային ենք, մեր ցավը տանենք, բացել է Ֆիզուլու օդանավակայանը, տոմսերը ծախման 20000 դրամ։ Հարց, կանոնավոր չվերթներ, ժողովուրդ ջան, Ֆիզուլու շրջանում, այսինքն մեր հայկական վարանդա, ջերական, Արցախի գրաված տեղերում, այսօրվա դրությամբ ընդամենը ապրումը մաքսիմումը իրական թիվը բակվից 5000 մարդ ամբողջ Արցախի տարածքում 11500 քառակուսու վրա։ Մի հատ ոչխարս սերժիստ դեպուտատ կար Լենդրուշ Խուրշուդյան, կովիքը թովաբարանցի էր, ինչ էր, եթե ասում էր դադարք հողերա տվեք Թուրքին, մոռացել եք, բացեք նայեք, սերժի ժամանակաս մեր ինչքան դադարք Արցախը, ժողովուրդը հազի մի քան Արցախի տարածքի վրա էլ բանը, որ մնա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի շատա, տվեք, ժուեք սերժեն կանթատ պատրաստում էին, տվեք, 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 սերժը թուրքերի տակ պարկեր տվեք, տվողների հավաքածուն, հիմա նույնն եմ ասում Ադրբեջանի համար, 2020 թվից Արցախի 80%-ը ձերն է, անցած տարվանից էլ, չէ, Արցախը ձերն է, մի տարին լրացավ, այսքան ժամանակվա ընթացքում Արցախում ընդամենը ապրում է մի քանի հազար մարդ, հա, այդ մի քանի հազար մարդու համար 3-4 հատ օդանավակայան է կսարքե ու 20000-ով տոմսը վաճառում Բաքու Ֆիզուլի հայտարարած ծեր, հա, Բաքու վարանդա, Բագարան վարանդա, այսպես։ Զգում եք խապկանքի աստիճանները ոնց է։ Ինչքան որ հլը Նիկոլը Կապանում ապրում է 45000 մարդ, Սյունիքում ապրում է 200-250000 մարդ։ Թեորիտիկ Կապան ինքնաթիռով թռնել է, ինչքան է վնասալ լինում, վտանգավոր է, մարդիկ կան թռնում են, ինչ որ ցույց տվես, թե մոտավորապես 400 հոգի արդեն թռել են։ Սա ավելի իրատեսականավոր է, որովհետև 200000-ից մարսի հետ ինքնաթիռային ռեյսը, թեկուզ փոքր
20,000-ով, ավելի հեշտ է, քան 5-ից 7,000 մարդու հետ կանոնավոր չվերթները նայել եմ, համարի ամեն օր կա։ Ծիծաղելու, չի՞։ Ընես տպավորությունա, որ ինքնաթիռը ինչ ուզումա թռնի, ուզումա թռնի 40 տեղանց։ Ընես տպավորությունա, որ բոլորին պարտադրել են թռնել հետ, կար բա փողը։ Մի կողմ նայի միջալոց 20,000։ Էս էլ էսպես։ Թողնենք ոչխարաբուծությանը, տնտեսության մեջ կոլապսներին ես կանրադառնամ հետո։ Ուրեմն Թուրքիան ուլտիմատումա տվե Իրանին, որ հանկարծ չխառնվի ոչ Պարսիկի, ոչ Սիրիայի գործին, ոչ Իրաքի, ոչ էլ Լիբանանի։ Հիշում եք, որ ես ձեզ ասում եմ, ես ամբողջը կազմակերպում եմ, ստից ջհուդի հետ կփռնում են, ռուսը ջհուդը թուրքը, ինչպես նաև Ադրբարան քոչվորը, փորձում են խփել Իրանին։ Իրանի ես ասել եմ, հասնում, այո։ Հայաստանի հանդեպ վարած Իրանի 20 թվից էսկոն քաղաքականության համար Իրանը դեռ շատ դժ ապտելու։ Առաջի դուժը կերավ Ալիևի տարածք մտած Իրանի ղեկավարին սատկացրի նախարարներին։ Երկրորդ դուժն էլ կգնա հետո։ Դեռ շատ բան ա լինելու։ Հիմա չնայած Իրանը ոչ մեկին չի հանում, ոչ մի քրդերին չի հանձնում, ոչ մի արաբական զորքերի չի հանձնում, բայց ես ձեզ որ ասում եմ, ուրեմն պարսկա-թուրքական պատերազմներ 1550-ական թվականները շատ են եղել։ Հիմնականում եղել են Հայաստանի տարածքի եւ արաբական երկրների համար։ Դե Սամանովը եղել, այդտեղ է եղել։ Դրա համար այս պատերազմները դեռ կշարունակվեն իրար մեջ։ Այս անգամ կշարունակվեն արաբական տարածքների քրդերի, որտեւ այնտեղ ավելի կարևոր է քրտական նախ Ա բնակչության քանակը բավական մեծ է, եթե վեցնենք Սիրիայի ու Իրաքի տարածքի քրդերի իրար հետ մոտավորապես կկազմեն 7-8 միլիոն մարդ, իսկ 7-8 միլիոն մարդը քրդերը ամենամեծ աշնան ունեն, ես բոլորիդ միշտ ասել եմ, թուրքերից է շատ։ Թուրքերը ունենում են քաղաքներում 1-ից 2 երեխա մաքսիմում, գյուղերում են ունենում 4-5, ես իմ 1000-ից 1-6 երեխա, քրդերի մոտ սովորություն է 5-ից 6 երեխան, դա առօրյա ոնց որ մի բաժակ ջուր լինի։ Այստեղ ապրում են, մենք տեսնում ենք։ 1000-ից մի քուրդն ավոր ունի 3 կամ 4 երեխա։ Մեծ մասը 5, 6, 7, տենց է երեխեքը։ Դրա համար քրդերի, տեսեք, քրդերի քանակը եւ Սիրիայի տարածքում է շատացել, եւ Իրաքի տարածքում։ Եթե մենք վերցնենք Իրաքյան Քրդստանը, բնակչության թիվը մոտավորապես հասնա 5-6 միլիոնի քրդերի։ Սիրիայի տարածքում, որ ապրում են 1.5-2 միլիոն, հիմա այնտեղի թիվը մոտավորապես 2-3 միլիոնի է հասել։ Իսկ կներեք, ժողովուրդ էս 7-8 կամ 9 միլիոնի դեմ պայքարելը, մանավանդ որ Փեշմերգի զորքերը 200,000 են, չհաշված որ նրանք էլիջուտների տակ են, բայց 200,000-ով զորքի դեմ պայքարելը այդքան էլ հեշտ չի, չհաշված 60-70,000-ով իրանական, մոտ 20,000-ով արաբական խմբավորումներ, հայկական ասորական իրար հետ 3,000, չհաշված տեղի քրդերի եւս մի 80,000։ Սա մոտավորապես 5 միլիոնի բանակա, ինչ կարքի էլ կռվեն, թուրքը պատասխան ստանալ։ Սա մեկ։ Երկրորդ, չեմ ասում էլ Լիբանան։ Ուրեմն Իսրայելի հանդեպ գենոցիդ, արաբների գործողությունը գենոցիդ որակելու նաև Իսպանիա։ Հասկանում եք, որ Իսրայելի այս իշխանությունը գնում է կործանման, ես որ ասում եմ, գնում են կործանման, դրա համար էլ իրանք էլի Իսրայելում բարձր կոչեր են հնչել, որ պարտավոր են ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սա իրանք միակ փրկությունն է լինելու այսօր, քանի որ եթե ինքը չճանաչի, այսինքն շահ պետք է ունենա, ինքը իր դեմա դուրս գալիս, ինքը ցեղասպանված ազգ ցեղասպանել է արաբին, երկու երկիր արդեն բարձրացանել է, որ ճանաչեն։ Հարավաֆրիկյան կանրապետությունը լրիվ չորել է, Իսպանիան այսօր հայտարարել է։ Եվրոպայում գնում է ազգային փոփոխություններ, ոնց որ 15-16-րդ դարերում սկսեցին Եվրոպայից վտարել արաբներին, ջհուդներին եւ այլ, հիմա նույնը կատարվում է Եվրոպայում։ Սա է պատճառը, որ Ֆրանսիայի Մակրոնի դեմոկրատական եսի միջը պարտվեց Լեպենն ա գալիս իշխանության։ Իսկ Լեպենը ավելի շատ հայտնի է որպես ազգայնական ու ավելի շատ մի քիչ ֆաշիստական կտծրած կանիկա, իրանք պապեպապ խելառ են, կտծրած են։ Պարզա։ Ես կատաստրոֆաների գալը, ես չգիտեմ Ֆրանսիայում ինչով կավարտվի, բայց հաշվի առնելով որ Ֆրանսիայում ապրում է 7 միլիոն միայն արաբ եւ մի 2-3 միլիոն էլ սև, եթե ոչ ավել 4 միլիոն, Ֆրանսիայում ահագին մեծ փոփոխություններ կլինի։ Իհարկե բոլորին չեն ուղարկի, բնական է, մի միլիոն է մոտ 0.5 միլիոն է թուրք, 200,000
մի 100,000 ադրբեջանցի, բան բնականա բոլոր ինչ են ուղարկի, բայց ամեն մեկիցը 20% հանեն, սա Ֆրանսիայի համար հսկայական փող, փող չի, քանակություն, ասենք, եթե ունեն 10-12 միլիոն փախստական, 20% հանեն 2-ը 4 ու 9 միլիոն, աշկերը վախենալու են, նրանք ընդհանրապես ծայները կտրելու են, այսպես է, որը կատարվում է նաև Թուրքիայում, ուրեմն Թուրքիայում, Կեսարիա քաղաքում, որը աշխարհում ամենավատ ճիշտ այդ քաղաքը եղել է հայկական Կեսարիա քաղաքն է, իրանք սարքել են Կայսերի, ամենավատ տականք եւ ազգային ամոլ թուրքերն են հավաքված, դա պատմեն նույնիսկ տեղի թուրքերը, ատելով իրենց քաղաքը, ասում են ամեն ինչի հանդեպ արունա, պատճառաբանել են իբր թե 5 տարեկան երեխու մի հատ արաբա բռնաբար է ու սկսել են հարցակվել, կոտորել արաբական խանութները, արաբներին ծեծել եւ այլն։ Իրեք օր թողեցին սպանեն Էրդողանի կառավարությունը, այսօր նոր իբր ձերբակալել են 67%։ Իմիջալուց հիշեցնեմ, որ 2011-ից 2016 թվականներ Թուրքիան ընդունել էր ընդամենը 2 միլիոն արաբ։ Այսօրվա դրությամբ, որ իրեն քաղաքականություն վարեցին, որ արաբներին իբր քաշեն իրենց կոմը, որտեղից տերրորիստներ սարքեն գնակռիվ, արաբների թիվը անցնում է 4.5 միլիոն։ Բացատրեմ։ Բոլոր արաբները, ովքեր եկան Եվրոպա, բնականաբար ոչ բոլորին դուր եկավ Եվրոպան, մանավանդ տարիքովներին, նրանք բոլորը, որպեսզի խաղաղ տարածք, իրենց մուսուլմանական տարածքն է, արաբերենը այդքան դժվար չէ, քանի որ Ղորանի լեզուն բոլորը գիտեն, թուրքերեն էլ բոլորը սիրում են, թուրքերին սիրարված, թուրքի տակ մտած, անկախ նրանից արաբները ջարդվել են թե չէ Սիրիայի, Իրաքի, թուրքի տակ մտած Էրդողանին պատժում են, այսինքն անինքնասեր մարդիկ են, որ ես պատմել եմ։ Բոլորը գնացել են, Գերմանիա որոշ տարի աշխատել կամ այստեղ երեխեք մնացել աշխատել են, մամա-պապաները գնացել են Թուրքիա տներ են առել։ Այսօրվա դրությամբ ու բիզնես սենտերը գնացել են արդեն լագերներից դուրս եկան, քիչ-ինչ գործ տրեցին եւ այլն, դե բնականաբար արաբները աշխատեցին, հա, աշխատող ավելի ազգ են, տարբեր քաղաքներում լցվեցին։ Հիմա Թուրքիայում նրանց թիվը 4.5 միլիոնից անց։ Հիմա Թուրքիայում, տեսեք, թուրքերն ունեն հարց, իրենք ունեն իրենց ասելով 30-ից 50 միլիոն թուրք։ Մենք հայ 50-ը հանում ենք 30, որտեղ ոչ մի երկիր չի հաշվում 1-ին 2-ից։ Հայաստանում հաշվենք 1.5-ից 3 միլիոն հայ, 3-ից 6 միլիոն հայ։ Հաշվենք ասորիները 3000-ից մինչև 200,000, այնց է Թուրքիայի բոլոր հաշվակները։ Հույները Հայաստանում 1005-ից մինչև 35,000, հա։ Ռուսները 50,000-ից մինչև 5 միլիոն։ Այտենց որ լի Հայաստանը կհաշվենք մենք 40 միլիոն կկանգնացնենք։ Ուրեմն 5 միլիոն արաբ, 7 միլիոն հայ, որից 5 միլիոնը համշեն է սուր խոսելու։ 5 միլիոնը համշեն, 2 միլիոնը ծպտյալ հայ։ 10-15 միլիոն քուրդ, 3 միլիոն զազա, 1 միլիոն չերկես, 1 միլիոն մնացած ազգերը, խառը 5 միլիոն ադրբեջանցի եւ այլն։ Այսպիսի ազգային կազմով, որտեղ տոտալ բնակչություն, այսինքն տիտուլնի, այսինքն իշխող բնակչությունը կազմած, երկրի բնակչության 30%-ը մոտ, 30-ից է ճիշտ 29%-ը, պայթեսները շատ հեշտ է։ Հասկացաք, չէ՞ ինչ եմ ասում։ Հարվածի ուղությունը պետք է լինի ուշեղ։ Ու դա ստեղծում է հատուկ լռությունը վերում է դրան արևմուտքին։ Տեսեք, 5 միլիոն արաբը, դա եթե այսօրվա դրությամբ ընդունենք Թուրքիայի բնակչությունը իրենց ասած 85 միլիոն, բերեք հաշվենք։ 30 միլիոնը հաշվենք թուրք, ճիշտ է։ 30 միլիոն։ Դա արած բնակչության 30%-ից քիչ։ 10-ը իրենց ասած 10 միլիոնը քուրդ։ 5-ից 7 միլիոնը ես ասում եմ ցերրոյի տվյալները, Ամերիկայի ԿՀՎ-ի, հայ։ 5 միլիոնը արաբ, 3 միլիոնը զազա, 1.5-2 միլիոնը չերքես, 1.5 միլիոնը ադրբեջանցի, այսքանը էսի, 1 միլիոնը հույն եւ այլն։ Ինչ ա դուրս գալիս։ 1 միլիոնը ռուս։ Պայթեսնել ինչքան հեշտալում։ Մենակ որ չհաշվենք 85 միլիոն, այսքան ազգերը գումար ենք արդեն Թուրքից անցա։ Էնպես որ պատերազմը անհրաժեշտ է Թուրքիային, ինքը պիտի պատերազմանի, որի ընթացքում քանդվի, քանդում են ո՞նց։ Պատերազմին խիստ պային, ինչպես արեցին Ֆրանկոյի բանակի ժամանակ, Ֆրանկոն պարտվում էր իսպանացի հեղափոխականները 1933 թվականին հաղթում էին, Գերմանիան եւ Իտալիան մտածեցին 5-րդ Շարասյան ամենացավալի ձևը, Եհովայի վկաներին ընտանիքները կոտորեցին հենց խրամատների մեջ։ Կնոջը քաշին Եհովայի վկա, ամուսինը թուլացավ, նեղվեց, հանձնվեց, ամուսնուն քաշեցին, կինը հանձնվեց եւ այլն, եւ Ֆրանկոին վերցին իշխանության։ Այնպես որ որպես 5-րդ Շարասյան նույնն էլ էստեղ։ Թողնենք այս հարցը, ասնենք մեկ այլ հարցի։ Ուրեմն Կրեմլը ասել է, որ ես ուզում եմ Զելինսկի հետ խոսել։ Զելինսկի հետ խոսել։ Ինչի՞, ուրեմն վերջին տվյալները, որը հայտնի ոչ միայն ուկրաինացիք, ռուսները իբր հայտնի են գյուղեր են գրաբել, բայց հայտարարություն արել։ Վերջին 4 ամսվա մեջ միայն մեկ գյուղի մոտ ռուսները տվել են 120-ից տանկի կորուստ
200 ռազմական մեքենա եւ 11500 հոգի, 4-ը ամսվա մեջ մի գյուղի մոտ, ու չեն եկել 1 մմ։ Ռուսների 3-3 ճառաչորված սկսած հարձակումը հակահարձակում աղել ու կոտորվել են զորքերը։ Ուրեմն, երբ որ ռուսները սկսում են արդեն ամենամեծ երհսոր հրթիռներով հեռվից խփել, ոնց որ Ադրբեջանն ու նույն քաղաքականությունը, սա նշանակում է, որ իրենք պարտված են հոգեբանորեն ներվայնություն համեն դրանով քաղաքներին խփել։ Պատերազմը շարունակվելու է միանշանակ, երբ իշքան ասես, մինչև երկուսի ուժը կճանա, մինչև որոշենի չնա։ Հիմա ուզում եմ մեկ էլ մի բան ասել Հայաստանից, հետո կանցնեմ պատմական երկու մաս։ Նախ ամենաառաջինը ասեմ ձեզ, որ Հայաստանում Նիկոլենք Պոլեկանին չասին, աջապնյակ կայարանը բացում են, կարմին շոր բան ցույց տվին, փոսը կա դիեք, չէ՞։ Խորթային ժամանակներից մինչև Հայաստանի Հանրապետության առաջի 2-3 տարի Լևոնը որ եկավ լինում կրսություն արեց, փոսել են, ամեն ինչը փորացա, պետք է կոմունիկացիաներ անցկացնեն, գնաց կդնեն գնար։ Էկան ցույց տվին, հելումա, Թումոյի մոտ էսա, հաստատեցին 23 թվին պետք է լինի, 24-ով չեղավ, Ավինյանը ասում է, որ մետրոյի կայարանը կլինի 2032 թվականին։ Օպլաս, տեսակ, ես էլ ձեզ Նիկոլա Մերներ, ես էլ ձեզ նոր մետրոյի կայարան։ Երևանի շոքի փոշու թունավորման մեջ Երևանը սատկումա բարի բունի մաստով ես գալիս վատանում եմ։ Իմիջայլոց ինձ ասացին, որ Ճապոնիայի պատվիրակությունն է եկել է Հայաստան, ոնց որ ես եմ օթանավականից զգում ու վատանում սրխառնոց գլխապտույտ այդ բենզինային կեղտոտոթից, եկել է օթանավակայան Հայաստանում գործով, որևէ չգիտեմ ինչ բիզնես ծրագրով, օթանավականից դուրս եկել է, օթը քաշել է, հետ է մտել ներս, ասել է չենք գնում։ Տոմսերը փոխել են առաջի ռեյսով, առաջի չվերթով, չգիտեմ ոնց, երևի Դուբայով կամ մեկ այլ չվերթով Դոհայով թռել են հետ Ճապոնիա, պատճառաբանելով, որ Հայաստանի օդը ահավոր կեղտոտված է Երևան։ Ես էլ ձեզ նվեր Ճապոնիայի կողմից։ Ճապոնիա է, որը 30 տարի իր ապրանքը չէին առնում, որովհետև իր ապրանքը համարվում էր ռադիացիոն, բանից հետո, ատոմային ռումբից հետո։ Ես էլ ձեզ Ճապոնիա։ Դա ասենք պատմական մասին ծովային հայերի եւ մի փոքր կպատմեմ նաեւ Չինաստանի ղեկավարի մասին, Գոմինդանի, որը շատ մի հատ վատ մարդ դուս եկավ, ինչի՞ եմ ես նրա մասին ուզում ասեմ, քանի որ այդ մարդը ինքն իրենից ներկայացնում էր իբր ազգային հերոս գեներալի Սիմոս, բայց նա իրականում ներկա որպես Նիկոլ Փաշինյան եղավ։ Ուրեմն գալով իշխանության 1926-28 թվականներին, ուրեմն Չինաստանը Օպիոնի պատերազմից հետո, Ափիոնի պատերազմից հետո Չինաստանը խայտառակ իրավիճակում էր 1865 թվականից հետո, ով որտեղ ինչ ուզում անում էր, ասել եմ, եվրոպական բոլոր երկրները, այդ թվում նաև Ռուսաստան ու Ամերիկան, որտեղից ինչ ուզում փոկում էին, իհարկե ամենամեծ ճալաղաճը փոկեց Ռուսաստանը 1.8 միլիոն քառակուսի, Ճապոնիան 700-750 հազար, Գերմանիան իր համար չգիտեմ ընդ 200 հազար, Ֆրանսիան ու Անգլիան ուղղակի վարեցին երկիրը, տանում էին, սենց արդեն հասել էին միանգամից կայսրի տեղակալին, օփիումը մցնում էին Բերյանը բարի բունի մաստով, թմրամիջոցը զորքերը ոչ մեկ չէր ուզում կրվել, որտեվ թմրանյութի վրա ծախը նստած էին։ Մի խոսքով Չինաստանը մի կերպ գոյատևեց, մինչև Գոմինդան կուսակցությունը չինական երկիրը փորձեց միավորի, երկար ժամանակ քաղաքացիական պատերազմ սով 1907 թվականի 9 թվին կառավարիչը Նիկոլիս Պետար Դավաճան էր, Նիկոլիս Պետար չի եղել, Նիկոլիս ավելի քիչ, քանի որ հող չկործրեց, ուղղակի սովից մահացան այդ տարի 70 միլիոն մարդ, չհաշված այդ զոհերից հետո, ուրեմն Չինաստանի բնակչությունը մինչև 1900-ական թվականը 450 միլիոն էր, բայց այս քաղաքացիական 30 տարվա պատերազմները եւ մնացածը մինչեւ 1949 թիվը Չինաստանում եւս սպանեցին մոտավորապես 150-170 միլիոն մարդ։ Պատկերացնեք, չէ՞ ինչ թիվ եմ ասում։ Ռուսաստան կողքից մի հատ էլ, ասենք Ղազախստան կամ Բելարուս իրար հետ սպանել են 30 տարի։ Այս որ եկավ իշխանության, սրանք փորձեցին Չինաստանի եղածողերը, որտեղ չինացի են այդ պայն ապրում, միավորել։ Ճիշտ է, շատ ստացվեց միավորը, համարը հասնել այսօրվա Չինաստանի տարածքին, մի փոքր, ու դեռ Տիբետը անկախ էին պահում, Մանջուրիան անկախ էին պահում, ճապոնացիք ինչ արեց սա։ Սա իրեն հայտարարեց, որ ես եկել եմ դեմոկրատական եվրոպական օրենքներով եւ եվրոպացիների հետ անընդհատ համագործակցություններ ցույց տալիս, բայց սովետի հետ այդ տակից շատ լավ աշխատում էր։
Ես ես մասին պատմել եմ, որ պատերազմի այդ տարին ռուսներին 24 թվին, 28 թվին, 29 թվին բոլոր ժամանակները պարտվեցին։ Դրանից հետո էլ չհայտարարեցին, որտեվ համաշխարհայինից հետո նրանք արդեն ներքին կռվեին, հա, Մաո Ցզեդունի զորքեր։ Ոնց եղա, որ խուղերից պատուած Մաո Ցզեդունը եկավ, որտեվ ժողովրդը ինքան էլ հոգնեց Սուտասանից, այս գեներալից Կոմինդանի, որ ինքը ասում էր, ես կոռուպցիոներ չեմ, ով կոռուպցիոներ բռնում էր իբր գցում էր բերդ, բայց իրականում իրեն, հա, չեն տեսե կոռուպցիայի մեջ իբր, բայց իրականում իր բոլոր խումբը ժողովրդին ուղղակի կերակե վերացրել էր։ Վերացրել էր բարի բունի իմաստով։ Ամեն ինչը թալանել էր, ու անընդհատ ինքը ասում էր, մենք հաղթում ենք, հողեր տալի։ Ասեց, հաղթում ենք Ճապոնիան, երկրի 30%-ը գրավեց, եթե ոչ ավելը, 40%-ը։ Մենք հաղթում ենք, ասում էր։ Դրա համար էլ ստիպվա ժողովուրդը հասկանալով, որ այս 30 տարվա մեջ ինքը տվեց առելի սոհ, ծայրաստիճան սով, 170 միլիոնի չափ զոհ, ինչի՞ եմ արագ ասում սա, որ անցնեմ ծովային հայերին։ Այս մարդը իրեն հայտարարած ըրել է գեներալիսիմոս, ես դեմոկրատական եվրոպական արժեքների հիմնադիրն եմ, ծանոթ երևույթ չի։ Նիկոլ Փաշինյանը նույնը չի ասում։ Ու երբ որ արդեն Մաոյի զորքը եկավ, արդեն չնայած Մաոն է մի բան չէր, բայց թե Մաոն փորձեց հողերը միացնել ու նրա քաղաքականությունն է, որ այս վրա Չինաստանը Չինաստանա։ Աղքա ժողովուրդը միացավ, ուրեմն ըստ տվյալների նույնիսկ չինական, ասում է, այնքան էի զզվե այս գեներալ Իսիմուսից, որ իր զորքերը Մաոյին տեսան չդիմավորեցին։ Սա ոչ միայն չինական աղբյուրն է, սա արևմտյան հատուկ ծառայություններն են հայտարարել։ Զորքերը միանգամից ֆռռում մտնում են Մաոյի զորքի մեջ ու ինքը մնում է մենակ։ Ու ի՞նչ անում էս ոչ կոռուպցիոներ ցուցադրված ղեկավարը, որ ասում է Նիկոլես Հեյծանիվով ագնում են ոչխարները։ Վերցնում է ամբողջ Չինաստանի 30 տարվա իր կողմից չէ, ընկերների կողմից թալանված միլիարդները, փախնում է Թայվան ու այնտեղ Գոմինդանը պահում է, որտեղ բնականաբար ամերիկյան զորքերը չթողին չինացիները մտնել մինչև այսօր։ Այդ Թայվանը, որ զարգացավ, ես էլի եմ ասել, զարգացած Թայվանը, այդ 22 միլիոն չինացին, այն մնացած մեռած 170 միլիոն չինացու արդարարի ամփոխն է, եւ չհաշված այսօրվա միլիարդ ու կես չինացու պապերի ու բանի աշխատած փոխն է։ Բարձա չէ ասած էս ինչա, ու այդ անասունը, որ ամերիկային շուտ էր ծաղկը արդեն վաղուց, որպես ամերիկայի շպիոն մնաց, այնտեղ մինչև 70 թիվով սատկեց։ Չնայած նրան համարում են հերոս, Թայվանը զարգացրած դե բնականա, բայց հիմա ինչի եմ ես ասում Նիկոլի նմանը, բայց Նիկոլը սրանը չի ասնի, որտեղ Նիկոլը Հայաստանի ոչ մի սանտիմետր քառակուսի չի թողե Արցախի պես առանձին, Քոչոն Սերժը տամփեսի պես էին, Հայաստանը թալանում էին, Արցախն էլ էին թալանում, փողը ֆրցնում էին, բայց էլ ինչ որ բան Արցախում պահում էին։ Էս այլասերվածը Արցախից էլ թալանեց, ամեն ինչը կործանեց փողերը ջեբը։ Նիկոլը չի կարա ունենա մի քառակուսի մետր տարածք երկրագնդի վրա, որտեղ ինքը հիմնվի իր ԿՊ-ն թեկուզը տեղ մի 10,000 հայի զարգացնի հայերեն խոսացող երկիր, տեսեք ինչ մինիմում բան եմ ասում, որ գոնե իրեն այդ 10,000-ը ասեն Նիկոլ Խերոս, հասկանալի է, չէ՞ ինչ եմ ասում։ Տեսեք ինչքան վատ վիճակում ենք գտնվում մենք, որ Չինաստանի ժողովուրդը, որը իշխանության գալուց Մաո Ցզեդոնի հետո նրա բոլոր խմբակիցներին 3.5 միլիոն չինովնիկի ցուցադրաբար ամեն յուղում բնակավարում, հանում, ասում են իմ տունն ախլ է, սախլ է, այն ախլ է, ու տանջամահ էին անում կամ ծեծելով սվանում բոլորը այնքան էին խփում, թե հավաքվածները մինչև մեռնի։ Նիկոլ Փաշինյանը չի կարող այսօր այդքան թալանացի Սերժի Լևոնի կոչի հետ, ու ոչ մեկը ունենա մի հատ քառակուսի մետր տեղ սեպ անկախ պետության, ոչ թե կղզի քոչարան են կամ մյուսները, որ իրենք ապրեն ուրիշ երկրի դրոշի տակ, այլ սերվածի պես կռացած ճորեկտատ, այլ Հայաստանի մի տարածքում սարքեին դրախ, որ ժողովրդասրահի մարտենի չարը գոնես արը, այս ամեր երկրի ցավը, հասկանում եք դուք։ Ինչի՞ եմ ես պատմական համեմատություններ անում։ Ես օրական նայում եմ աշխարհի տարբեր տեղերում ու համեմատում եմ ու ողբում եմ, որ մեր ազգի պես ազգը միշտ ունենում է այլասերված ղեկավարներ, որոնք ամենավատն են երկրագնդի մասշտաբով։ Նույնիսկ 170 միլիոն մարդ սպանած ղեկավարը Նիկոլ Փաշինյանից ավելի լավն է, որովհետև ինքը այդ երկիրը ինչ է լինի,
ինչ էլ լինի Չինաստանի միացնական պետության հիմնադիր դրեց, այն ինքը փախավ, հանձնեց, բայց Թայվանում դրեց այսօրվա Թայվան պետությունը, որ Ասիայի ամենազարգացածներից մեկն է։ Շատ առուներով եթե դնենք, Ճապոնիայից ավելի զարգացած է, որտեղ ճապոնացիները ինձ ասում են, որ Ճապոնիայի օրենքները շատ խիստ է, Թայվանին ավելի մարդկային է, ավելի ջերմ է։ Սա ավելի լավ է մի 500-600 դոլար չի չառնես Թայվանում, բայց մարդկային օրենքի մեջ, քան թե Ճապոնիայի։ Ես ունեմ իմ համակուրսեցի, խոսում եմ, ինքը բացատրում է, ինքը ճապոնացի է, ապրել է եւ Թայվանում, եւ Լոնդոնում, եւ այլն։ Մարդը ասում է, հա, ասում է, տենց է։ Հիմա ասենք մեր ծովային հայերին, համշենների, մեր համշենները լինելու են հաջորդ ժողովուրդը, մեր ծովային հայերը, որոնք լինելու են Հայաստանի հիմքը։ Հիշեցնեմ ձեզ, որ բազմաթիվ պատերազմներից, եղրնից լքված, հուսալքված, երկրորդ համաշխարհային պատերազմից հուսալքված հոգնած հայկական զորքերը, հայկական բնակչությունը արդեն որ նոր-նոր սկսում էր ոտի կանգնել, սկզնական շրջանում հայկական ամենալավ գաղթօջախը, որը հայերին քաշում էր, համարվում էր Եգիպտոսը, հետո տեղափոխվեցին Սիրիա, բայց կենտրոնը դարավ Լիբանանը, քանի որ հայերը շատացան, Լիբանանը մինչև այսօր իշխանության մեջ են, ըստ օրենքի, որտեղ 75 տվի պատերազմը բաժանեց, որ պատգամավորներ պիտի լինեն հայ, նախարարներ եւ այլն, նախագահ պիտի լինի մի կողմով հայ, եթե լինում է, կամ հայ լինի, այդտեղ չի, ասենք, հանդուրախ խոչընդոտվում։ Մի խոսքով, Լիբանանը եղավ 60-ական թվականներից հետո մինչև Հայաստանի անկախացումը, այդ 350 000 հայը, որ մնացին մաքուր հայ, մինչև այսօր էլ Լիբանանի հայերն են, չի որ մաքուր հայ չեն, Լիբանանի հայերն են առաջատար եղը, չէ՞, մեր բոլոր, ասենք, հայ կռվող տղեկը դրսից եկած հիմնականում լիբանանցի էին, Մոնտեն եւ այլն բոլորը։ Եվ այս հայկական ոգին պայեցին նրանք։ Հայաստան արդեն սովետականացել էր, ճիշտ է, մեր մեջ հայրենասիրություն կա, բայց այնքան էլ բախեցած, մենք չենք հասկանում ինչա։ Նրանք վերեցին հայրենասիրության այն բուն թեման, վերարտադրեցին, վերածնեցին, որ մենք այսօր ունեցանք Հայաստանի Հանրապետություն։ Մինչ այս լկտիների գալը կամ նրանք էլ հետը կապ չունի, բայց հայկական ոգին բերին Լիբանանի հայամանը։ Հիմա մենք տեսնում ենք մի հատ հետաքրքիր բան, ես եմ տեսնում, դուք կարող եք ուշիշով հետևել, դա կատարում են մեր ծովային հայերը, համշենները եւ ծովային հայերը, ինչի են տարբերում, որտեւ ծովային հայերը սրանք դեռ 2-3000 տարի առաջ մեր թվարկությունից բնակվել են, կամ Տիգրան Մեծի ժամանակ, երբ որ Պոնտոսի թակավարությունը գրավեց փոքր հայքը եւ 80% Պոնտոսի թակավարության էթնիկ հայեր էին բնակչության, հայերը տեղափոխվեցին Ղրիմ, Սևծովի ափեր, Բուլղարիայի այսօրվա դրությամբ եւ այլն, բոլոր ափերը հայեր են ապրում, եւ համշենը, որ համամը 11-րդ դարում, 10-րդ դարում համամը Ամատունին վերցրեց 10-11000 մարդ եւ եկավ համշեն քաղաքը, համամաշեն կառուցեց Սևծովի ափին այսօրվա Ռզեի տարածքում, Արդաշեսի տարածքում, այդ տարածքը հայկական, հա, ծովապնյա, եւ հայերը սկսեցին տարածվել, բայց ինչու պատմության մեջ գրվում է, որ համշենները քիչ են մնացել, 150,000 այսպես են ներկայացնում, եւ ապրում են միայն Թուրքիայի այդ փոքր ափին Սևծովի եւ Աբխազիա, Աջարիա այդքան տեղը, ոչ հարգելիները, համշենները չեն ապրում այդքան, քանի որ ծովային հայերը եւ համշենները միավորվեցին, միջալոց Ղրիմի տարածքում ունեցել են Ֆեոդոսիայի պետություն հայկական, այսինքն հայերը կարողացել են միշտ իրենց տեղը դնել, համշենի լեզվով եւ շատ մոտ խոսում են բուլղարահայերը, կարող եք լսել, բնիկ բուլղարահայերը, ովքեր հազարավոր տարիներ ապրում են, քանի որ Բուլղարիան նույնպես բյուզանդական կայսրության մաս էր, իսկ Բուլղարիայում հայ ղեկավարներ, հայ զորավարներ շատ են եղել, ի միջալոց համշենից զորավար է նշանակվել 711 թվականին Բարթանը, համշե ծովային հայերի ղեկավարը Ղրիմյան բերեցին, դրեցին կայսր եւ զորքերի իրամանատար, այնպես որ ծովային հայերը հսկայական դեր են կատարել այսօրվա դրությամբ Ուկրաինայի Կիևյան Ռուսիայի տարածք մտած Կիև հիմնած հայերը, որոնք էթնիկ հայերն են, հա, երկայնաբազուկներ, Սմբատը Բագրատունին հիմնեց Կիևը, որ ռուսին ուկրաինացուն ասած խնդրում է, ուկրաինացին դեռ ընկան է սատկելու, մինչև ինքը հասկանա, որ ինքում քաղաքում ապրում, կամ Աննա Թագուին, որ քրիստոնեություն, Աննա Կայսրուհու քույրը, Վասիլ Հայոց Կայսրու քույրը քրիստոնություն տարածեց Ռուսաստանի 1988 թվականին Կիևյան Ռուսիայում։ Մեր հայրը շատ մեծ ներդրում են ունեցած, այսինքն տեղի ժողովուրդները դեռ չկային, հայրը այստեղ բավական երկար ժամանակ ապրում են։ Եվ ինչի՞ եմ սա ես ասում, հիմա տեսեք, համշեններ եւ փոխում են համշիլներ։ Սա էլի հայերի միտումնավոր վերաձևում է, որ համշիլ
Դա մամեդականն է, համշեն քրիստոնյաները դրա համար քչացվում են։ Իրականում ամբողջի թիվը 5 միլիոնն է, ոչ մեկ չգիտի ինչ կանա մամեդականը, ինչ կանա քրիստոնյան, որտեղ մեր ծփյալ հայերը, որ 2-2.5 միլիոն են, համշենները եւ համշիլ այդ արտահայտության ձևը նույնպես իրար հետ, ոչ մեկ թեկուզ մամեդականա, բայց ինքը կյանքում իրականում մամեդական չի ցույց տալիս։ Ինքն էլ հոգու խորքում քրիստոնյա է, երկրից դուրս է գալ միտեղ ապրելու, միանգամից դարձան քրիստոնյա։ Ասեմ ձեզ, որ Գերմանիայում էլ հսկական քանակությամբ մոտապես 150-ից 200,000 մարդ ապրում, բայց Հայաստանից եկած այլասերվասները մի շարք ժամանակ վախեցրել են, շատ զգուշավոր են մոտենում ինձ, ասում են շատ են քցե, դրա համար աշխատում են թուրքերեն խոսալ, որ չշփվեն, չխափվեն հայրենիքի վրա։ Այս տականքներին էլ պիտի Եվրոպա եկած էս փնթիներին էլ պիտի մաղել, բոլորին պիտի մաղել, ով որ հայի դեմ գործողություն անում են, արդեն հայ չի, նրան պիտի ֆիզիկական ոչնչացնել։ Ես ազնվությամբ եմ ասում, որտեվ եթե մարդ է եկել հայ ասում փող առնում փախտում են, ես մարդին չի դա պետք հայի։ Կարաս ուրիշից գցի, կարաս Գերմանացուց գցես, Ֆրանսիացուց գցես, գցի։ Կարաս Թուրքին գցես, թե Թուրքի տակ պարտադիր պետի մտնես իրա միսը համովա խանութի։ Չէ՞։ Վախենաս, որ քեզի բրճը մորտեն, ընկերություն անես, հիշի առաջին ընկերներին են մորտում, հիշի Գրիգոր Զորապի։ Այդքան փող դրեց, մասոնական օթյակ մտցրեց Թալիաթին, որ գա իրա գլուխը ջարդի, կաշեհանա։ Այսինքն ոչխար եղել եք, ոչխար է մնացեք որոշները։ Ուրեմն ծովային հայեր եւ համշենները այսօր բավական մեծ քանակ են զբաղեցնում, եւ դրանց խոսքի մեջ, եթե առաջ միայն թուրքերեն էին ապրում, հիմա հայկական համշենի բարբարը բավական լավ օգտագործվում է, կապ չունի մամեդականա թե քրիստոնյա, անունը մամեդականա թե քրիստոնյա, իրենք իրենց ներկայացնում են, խոսում են հայերեն, որը հսկայական բան, եւ նրանց մեջ համշենի արվեստը, որը զարգանում է եւ իր ուրախությունից զարգացում են շատ քիչ քանակությամբ այն մշակույթի գործիչներ, սա տալիս է վերածնունդ, որտեվ երբ որ իրեն հարցնում են դու հայ ես, ասա չէ, համշեն եմ, հարցնում են թուրք ես, ասա չէ, համշեն եմ, հասկանալը, հարցնեն մամեդականըս, նայմա ով է հարցնող, ասմա հա, չէ, չէ, սա ամենը լավ, գիտեք, որ նա հրյան ոնց է, վերջապես պիտի կարողանանք մենք մի հրյան ոնց է, ռուսի մեջ ապրում ասմա ռուսեմ, երկիրը քանդում է հրյայը, պուտինի պես, գերմանացու մեջ ապրում ասմա ես գերմանացեն, բայց էլ մա Անգելա Մերկուլ Մերկել, Ամերիկայում ապրում է դարմա Դոնալդ Տրամփ, ես գերմանացեն, բայց ջհուտա, Հունգարիայում ապրում է Օրբան Չուրբանը, ասում է ես հունգարաց եմ, բայց դառնա ջհուտ, Հայաստանում ապրում է Լևոն Տեր-Պետրոսյան ու Կնիկը, Նիկոլի Կնիկը եւ մնացած Ավանեսյան Յոանեսյան եւ մնացած Իո Ավանեսյան փնթի թափթփուկներ ոչ լոտ, ելի ասում են մենք հայ ենք, հասկանալի է, չէ՞։ Այս դեպքում համշենը ունի իր յուրօրինակ տեղը, որ ինքը հայ բառը չի ասում, որ չնգնավորցնի, բայց ինքը խոսում է հայերեն, ինքը ասում համշենը։ Եվ հենց այս վերածնունդը, որ ես օրական տեսնեմ թե դպրոցների, թե խոսալու, թե պավաստի դեմ մեջ, հայկական մեր բոլորի ուղությունը պետք է լինի վերածնել հենց այս ծովային հայերի։ Ինչի՞։ Որտեղ նախ ծովափում բոլոր ապրող, սկսած մինչև Զանգուլդակ, մինչև Պոլիս, Վառնա, Սևծովի ապ, Բեսարաբիայի հայեր, Օդեսայի հայեր, Ղրիմի, Սոչի եւ մնացած տեղերի հայեր, սրանք բոլորը կազմում են Սևծովի ապ վերահսկող գերիշխող, թե բիզնես, թե բնակչության քանակությամբ ամենամեծը։ Այսօր վադրությամբ Սինյով, Զանգուլդակ, Տրաբիզոն, Համշեն, Ռիզե, Բաթում, Փոթի, Աբխազիա, Ռուսաստան Սոչիից մինչև Ադլերից մինչև Վերջ, Ռաստովի, Դոնի Ռոստով, Նոր Նախիջևան, Ղրիմով եւ այտենց գայս Ռումինիայի Կոնստանցայի ապով մինչև Վառնա, բոլորը նորից գալիս կգտնում են Թուրքիա, այստեղ ապրողները մեր ծովային հայերն են։ Եվ մենք պետք է կարողանանք այսօր վերածնունդ անել նաև դրան։ Այս հայի վրա պետք է աշխատել, ոչ թե պետք է գնալ Չինաստանում կամ Աֆղանստանի մարդուն բռնել, այն որ 200 տարի առաջ հայ են եղա, ասել դու հայ ես ու զենքը դնել վրան, այդ մարդը չի հասկան։ Ինքը եթե ուզենա, հետագայում կմաքրվի, ես ինչի եմ ասում, եկա դարը հայիննա լինելու։ Որտեւ այն արյունները, որը գնացել են, մենք այսօր բացում ենք հայկական R1 արյան տեսակը, որը հայկականն է, մենք նայում ենք, որ Չադի շրջանում ամենաշատն է, ապշած են։ Ոնց է եղել, որ սերունդն աճ է, որն անգնաց Աֆրիկա Չադ գետի շրջանում, ապշած են, ֆուլբեներն են, բանտուներն են, դրանք ո՞նց են դարը մեզնից, ես մինչև հիմա այդ կապը չեմ գտնում, չնայած ասեմ ձեզ, շատ կապեր եմ գտնում խոսքերի մեջ, որ ես ուսումնասիրում եմ, կներկասնեմ ձեզ, նաև հին քաղաքների և շատ այլ ազգերի խոսակցություն։
բառային խոսակցություն, որը հետո առաջ կարդալով գալիս է լինույնի։ Ես չեմ ասում արդեն պատմված, արդեն ուսումնասիրված շումերների, ակադների եւ այլն, ասում եմ այսօրվա ազգերի։ Պարզ է։ Հիմնականում ես հնդկացիների համար ասել եմ, որ հայկական արունն ունեն, բայց այս ամերիկյան տարածքում, որ գտնվել էր հայկական տառերը 5000 տարի առաջվա կճուճի վրա, եւ հայտարարեցին, որ հայկական տառերը 30-ից 50000 տարվա ազատ եկած այդ բառերը համեմատելով, հնդկացիական շատ ազգեր արդեն իրենց բառային նմանությունը, որ կարդում եմ հերոգլիֆի վերարտադրումը, շատ անմանվում հայերենի։ Ես երկար ուսումնասիրեմ, միջի դժվար է դա, էլի բոլոր բառերը ուսումնասիրել, վերծանել, հետ կարդալ, հայլային կարդալ, բաժանել բանկերի, որպեսզի բացվի հայերեն։ Այսքանը կներկայացնեմ ձեզ ընթացքում, ոչ վաղը, ոչ միսոր, որտեղ դա ժամանակատար է։ Հույսով եմ այսօրվա հաղորդումը ձեզ դուր եկավ, այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը։ Մաղթում եմ ձեզ լավոր եղեք ժողովուրդ ջան, միասին փորձեք իսկական հայ մնալ, այսինքն ռաբիզի տակ երկող, կլկլացող, ռաբի սերիալ նայող, եսիմինչ, դա հայություն չի։ Այդ տեսակը ձուլվելու է գնա ջհուդի ու կեղտի շարունակությունը դա։ Ոնց որ հուդան 30 արծաթով ծախեց ու գնաց կախված, նույնն էլ է սալնելու։ Թուրքի խանութի միսը համվա, դրա համար թուրքի հետ խանութ են կետում։ Թուրքի շորը որակով ագովում են, դրա համար Թուրքիա են գնում։ Հեսա որ Թուրքիա պատերազմը լինի, ես անենց կուզեմ, որ մի թափ Թուրքիա գնացող մի քանի ավտոբուս հայերին վերցնեն գերի ազնվությամբ։ Սրտանց ուզում եմ, ով ոնց ուզում է գրի իմ ատակը կսկսեն Թուրքիա առևտուրանողները բաներ գրել, այո, որովհետև տարբեր տեղեր տարբեր ձև է լինելու։ Ինչքան դուք թշնամուն օգնում եք, այդքան թշնամին ձեզ նեղելու։ Մաղթում եմ ձեզ լավ երեկո, ստեսություն ձեզ, և բոլորդ հետս կրկնեք, որպիսի խոսկը ուժումի, միասին կրկնենք մա հայազգի թշնամիներին, կապչունի ներքին թե արտաքին, մա ամալեկների թշնամիներին։ Հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում և հաջորդ տարին Պոլսում։ Ամեն։